9-րդալիքի եթերում լրատվական թողարկում է Քոնես Սյուրշ Անտոնյանի հետ բարի երեկո, օրվա լուրերը նախ համարոտ։ Հրդեհ ախալցիխեում։ Ճաճարակյուղի խնդիրները բնակչության կարծիքով։ Պատգամավորի որդու հետ կրվելուց հետո ոստիկանը ինքնակամ հեռացել է աշխատանքից։ Հոկտեմբերի 25-ին Ախալցիխեի Յասպինձա փողոցում գտնվող երկհարկանի շենքում հրդեհ է բռնկվել։ Շենքը գտնվում է Սամսխե Ջավախքի անտարային ծառայության բակում, հետևաբար անտարաբուծության ազգային գործակալության հաշվում է։ Կառուցում ապրում է 2 մարդ, բարեբախտաբար պատահարի ժամանակ տանը ոչ ոք չի եղել։ Տեղացիները վախենում էին, որ կրակը կհասներ նաև վարելափայտին։ Կառուցում հրդեհը բռնկվել է երեկոյան ժամերին։ Սկզբում կրակը նկատել էր հարևանը եւ անմիջապես զանգահարել 112։ Տեղում աշխատում էր 4 հրշեջ մեքենա եւ մոտ 15 հրշեջ փրկարար։ Որի օջախի ցխորոս, մագրամ ամժամատ կասուլեբի արիան ներտի սոփելշիա, ներտի սխագանա։ Շիֆերս քաշիդա մայն ծամուդիս։ Շիփքեշ փիցարիա, զավիդան շիֆերիա, մայն ծամուդիս ցեցխլի։ Ախալցիխեի մունիցիպալիտետի ճաճարակ յուղի բնակչությունը խոսում է յուղում նրանց համար խնդիր հանդիսացող հարցերի մասին։ Ըստ տեղացիների, ռոկման ջուրը նրանք տանում են փոքր ուշ, որի պատճառով բերքը չորանում է։ Մեծից փոքր արտերում են ոմանք կարտոֆիլ են հավաքում, ոմանք միրգ։ Տղամարդիկ ցորենն են ցանում եւ եգիպտացորենը տեղավորում։ Շուտով եղանակը կփոխվի եւ բնակչությունը ամբողջ տարվա աշխատանքի արդյունքը պետք է լավ պահի։ Ախալցիխեի քաղաքապետարանում հիմա էլ է խոստանում, որ կլուծեն ճաճարակի գլխավոր խնդիրը, սակայն մասնավորապես։ Քաղաքապետարանում ասում են, որ ռոկման ջրի եւ խողովակների հարցը կլուծվի 2019 թվականին։ Ախալցիխեի քաղաքապետն ասում է, որ մյուս տարուց ռոկման խնդիրը կանհանգստացնի շատ քչերին։ Ճաճարակ յուղը գտնվում է Սամսխե Ջավախքի ախալցխաշրջանում, ախալցիխեից 4 կիլոմետր արևելք, Կուրգետի ծախափից հազիվ 300 մետր հեռավորությամբ։ Ծովի մակերևույթից 960 մետր բարձրության վրա։ Պաշտոնական տվյալներով յուղում ապրում է 395 մարդ, չնայած յուղացիներն ասում են, որ երիտասարդները հաճախ լքում են հայրենի տարածքը։ Նրանք ապրելու համար հիմնականում գնում են Ռուսաստան։ Ճաճարակ ախալցիխեի այն յուղն է, որտեղ բնակչության 17% վրացի են, իսկ մեծ մասը 83% հայ։ Այստեղ ասում են, որ երկար տարիներ շարունակ ապրում են միասին եւ կյանքի դժվարությունները նույնպես միասին հաղթահարում։ Ճաճարակ սա ծղլիսա, որ ծղալի არ მოდის თავის დროზე არ არის ესე გასთავებული ეს არღები და ծղალი არ მოდის. ჩვენ ვაკაჩავებთ ტკრიდან ծყალსა და ვწყავთ აქა. სასმელი ծყალი. სასმელი ծყალი არა უშავს, კაია. რა? Այո, իջախիա փոշի ռոցան։ Ձան ռոցա ծույմա არის, машин ձան ղրիա ծղալի մոդից։ Սասմելի ծղալի։ Դա մաքշան փոշի ռաս շուեմի ծղալի։ Ռավքնատ, ჩვენ թիթոն վասուկ թավեթ ռավ ծուրավ դամ ծղալսա դա ան խարշամտա իսև լեֆտ։ Կի ռոցա սակաշ վամուշա ամուշավեն, իկ զևին փխարեզե ձան կայ միծեբիա, արիր ծեբա ձան ջյրիա սակաչի ծղալի։ Սաթի ղիր 70 լարի թու ար ուից եկրը ռա։ Ձան կայ միծա, ձան կայ միծա, քեն թոնած խեդան բրանայրի չես մուսավալի մոդիս, որ թավիս դրոզե մորտկատ տա մոուարոտ։ Չեն տան սոբլիս պրոբլեմա մարդո ծղալիս պրոբլեմա արի։ Սասմելի դա սարծխավի։ Սխա պրոբլեմա ար արի։ Կարտոֆիլի կախմեբա մեր այդ սակաճի չարթեվին։ Սակաճի ունդա մզաթիղոս ապրիլսի, մայիսի ու խալխի մորցխոս։ Գաչնիա վինդրո ախլո արի երթի սածի միդիս։ Եղլա կանավեբի ագեթեն տրուբիտ ռուախ մալեցավիդիս։ Եգրերո իգոս բոլոմ դե տրուբեբիտ մալեցավա։ Չեմի ղանաշի երթի սածի 48-ի 2 սածի ունդարո ղանաշի մովիդիս։ Շորո շրոմապ շիլո ձան բեջիտատ։ Ձան գինդարո օջախի շևին արչնո ծաղացնայրատ ծալոբ չանչալոբ մարա араფერი არ გამოგდის араფერი აბსოლუტურად რატომ араფერი არ გამოდის არ გამოდის იმიტომ რომ აი ძალიან დაჩაგრულად ავართ აუცილებელი კი არ არის რომ სომეხი და ქართველი იყოს სუყელა სომეხიც ქართველიც უყელა დაჩაგრულებელი არიან უნივერსიტეტები დავამთავრებინე სამივესა
და ეხლა ყამირზე მა გაშვებული რომ ლუკმა პური მოიტანონ პურის ფული ახალცხაცი ლაშა მამუკაშვილი ნერქინ გორძერი ნახარარეთუნუმ აილევას ჩი აშხატუმ ნავრაც ირაზანკი პადგამავორი ჰეტარ ჩაკატუმიც ჰეტო ინქნაკამ ლქელი აშხატა ვაირა ახალცხი ადიგენი მაჟორიტარ პადგამავორ გიორგი კოპაძეი ვორთინ ელგუჯა კოპაძენი ვირავაპაჰა მიმიასდე მარჭაკატვეცინ ნახბარაცი ი ჰეტო ფიზიკაპეს დეპქე ტეღი უნეცელ ახალცხი ეკოსტავა ფოღოცუმ გტნოხ ელიტ ელექტრონიქსი ჰარაკიც დარაცკუმ თემას ახლა გაზეთ ყი მომზადეთ რა არანაირ სრულია რა მოსაუბრეს რა. მიზეზი გიქვით? არანაირ მიზეზი. ჩვენ ჩემით დავწერე, და კიდე წავლოდი სამსახურზე. დაიკითხე თუ არა იკითხე? დავიკითხე. დასაქმეზე. რაღაც მოხდა ჩვენთან დაკავშირებით. იცნობთ გუჯაკოპაძეს? მაგ პიროვნებას გუჯაკოპაძეს პირად არ ვიცნობ. მაგრამ ისე იცით ვინც არის. ხო, რა ყველა მეც დებუტატი შვილი. ის გამოწამხვედით სამსახურით. აი, უბრალოდ მინდოდა და სამოვიდი, არა მოხსნულება. დაკ ახალქალაქში ატო გადაყავდით ეკვითხა. აი, უნდა შეგიძლიათ იმას იმართოთ, ვისაც გადავყავდით. გამოძიებასთან დაკავშირებით, მიმართოთ. ბასნიში მოგველეთ, დეტალურად გაგცემს პასუხს თუ რამე გაინტერესებს. აი, ჩემ გადაყვანასთან და არ გადაყვანასთან დაკავშირებით, მიმართოთ ერთხელ ზღვანელს, ვისაც ეგ. ასგან გორცაკალოსიან ტვიალნერი ჰამაძაინ მოტორერი რასტანუმ კახატესუმე 8 ჯერმასჯანი ნევაზუმ. ეთე ჰავატანქსით ოპტიკოსტერი ნაპაჰარგენეშელ ვორ 8 ჯერმასჯანი ნევაზეცმან ჰეთ კახატესუმე ნაევ ეღანაკი ფოფოხუმ. სამცხეჯავახკი დარაწაშურჯანაინ ეღანაკი დესუცუნა ჰეტევალნე. ქახა კახალციღეუმ სპასუმე ინნასიჯანაინ ჯერმასიჯანი ეღანაკ ნამპამაზე. ნინოჯუნდაიმ სპასუმე ჯერმასჯანი ნევაზუმ ეღანაკ ნარევაინე. ახალქალაქუმ კახატესუმე არასტეგუმნერი ჰანდარტ ეღანაკ. ასპინძოემ სპასუმე ამპამაც ეღანაკ. ადიგენუმ კახატესუმე დეგუმნაშ ანძრევი დესკოვ. ბორჯომუმ მოტორერინ კლინი ამპამაც ეღანაკ. Այսօրվա համար նախատեսված էր այս քանակը հանդիպենք երեք շաբթի երեկոյան ձեզ հետ սիրուշու Անտոնյանը հաջողություն